Լևոնը Խաժակը եւ Համլետը օրերս Թբիլիսիից կարևոր հաղթանակ են բերել Մարբուհին, ձեռք բերելով ICPC-ի միջազգային օլիմպիադայի եզրափակիչ փուլի ուղեգիր։ Ծրագրավորողների ամենահեղինակավոր միջազգային ուսանողական օլիմպիադային մասնակցում են աշխարհի 3200 համալսարան իրենց լավագույն թիմերով։ Մի քիչ դժվար է ամենալավը լինել, բայց մենք մեր առաջնպատակ ենք դրել հաղթել տարածաշրջանում, ամենաքիչը եւ այդ նպատակին հասել ենք։ ICPC-ի մրցույթը ծրագրավորման ոլորտում միջազգային ամենաբարձր հարթակն է։ Եզրափակիչ ասած 301 համալսարանական թիմերից միայն 16-ն է, որ հետխորհրդային տարածքից է։ Նրանց թվում ԵՊՀ թիմը միակն է Հարավային Կովկասից։ Միկվա թիմով մենք արդեն 3-րդ անգամն է, որ մասնակցում ենք ու այս անգամը որ հասել ենք հաջողության, այսպիսի լուրջ հաջողության։ Մրցակցությունը շատ մեծ էր, դե կարողացանք դուրս գալ։ Իհարկե այդքանը գող չէինք արդյունքից, մի քիչ ավելի լավ կարող էր լինել, բայց կարևոր է անցանք ֆինալում, ամեն ինչ կանենք, որ ավելի լավ լինի։ 2020-ի հունիսին Մոսկվայում աշխարհի գերտերությունների ուժեղագույն խմբերի հետ ԵՊՀ թիմը դժվարագույն մրցակցություն կսկսի եզրափակիչ փուլում։ Թիմի մարզիչ Ալբերտ Սահակյանը, որ 2017-ի այս մրցույթի եզրափակչի մասնակիցներից է, իր սաների հնարավորությունները խիստ բարձր է գնահատում։ Այս թիմի շանսերը բավական մեծ են, արդեն 3 տարի ինտենսիվ պարապում ենք իրենց հետ և ամեն շաբաթ կիրակի նրանք մրցույթներ են գրում, նոր թեմաներ են սովորում, գնում են Մոսկվայում պատրաստումների հատուկ, բավական մեծ շանսեր կան եզրափակիչ փուլում գոնե ամենալավ 30-ակի մեջ մտնելու համար, եթե ռեալ գնահատենք, top 30 համալսարանների մեջ մտնելը դա բավական մեծ արդյունք է պետական համալսարանի համար։ Այս տարի իր լավ արդյունքով առաջին անգամ հեղինակավոր մրցույթին լիարժեք մասնակցության հայտ է ներկայացրել նաև Արցախի պետական համալսարանի թիմը, որը պաշտոնապես գրանցվել է և հրավեր ստացել Վրաստանից, սակայն Թբիլիսիում վրացական կողմի ներկայացուցիչը ադրբեջանական ակնհայտ ճնշման տակ խոչընդոտել է Արցախի թիմի մասնակցությանը։ Արդեն մենք պատկերացնում ենք, որ հենց այդպիսի խնդիր կա, որ մենք Արցախից ենք, և նա ասաց, որ խնդիրը զուտ գրանցման մեջ է։ Նույնիսկ այդ փորձնական փուլում կարողացանք արդյունք գրանցել և պատրաստ էինք և սպասում էինք այդ կիսաեզրափակչին և կփորձեինք մաքսիմալ մասնակցել և ինչ-որ հաջողություն գրանցել։ ՏՀՃ միջադեպից անմիջապես հետո Օլիմպիադայի հայաստանյան տնօրեն Վահրամ Դումանյանը բողոք է ներկայացրել ICPC-ի միջազգային կազմ կոմիտեին մրցույթի հեղինակությանն անհարիր համարելով քաղաքական նման շահարկումները։ Նրանք պաշտոնապես ներողություն խնդրեցին կատարվածի համար, նրանք փաստեցին, որ տեղի է ունեցել կամայականություն, որը հակասում է տվյալ միջազգային մակարդակի հեղինակավոր մրցույթի բոլոր կանոններին։ ICPC-ի կազմկոմիտեն նաև վստահեցրել է, որ Արցախի թիմը հատուկ հրավեր կստանա մասնակցելու Օլիմպիադայի Պետերբուրգում կայանալիք մրցույթին, իսկ ԵՊՀ թիմի տղաները մարտական են տրամադրված, ուզում են նոր հաղթանակ բերել համալսարան, այս անգամ արդեն Մոսկվայից։ Նունե Ալեքսանյան, Նարեկ Սահակյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։